Բարև ձեզ, սարգելի հեռուստադիտողներ, ԱրմՆյուզ հեռուստաընկերությունը շարունակում է իր աշխատանքը Արցախից և առաջիկա օրերի ընթացքում կամփոփենք անցնող օրվա իրադարձությունները հենց էպիկենտրոնից։ Թեև անցած գիշեր սահմանին հարաբերական հանգիստ է եղել, սակայն հակառակորդը այսօր ժամը 16:30-ի շրջանակներում լայնածավալ հարձակման է անցել շփման գծի հարավային ուղությամբ, գործի դնելով մեծականակ ռազմական տեխնիկա, ներառյալ տանկեր և հրետանի։ Այս պահին մարտերը շարունակվում են։ Մայրաքաղաք Ստեփանակերտում ևս անցած գիշերը հարաբերական կայուն էր, սա անցած երևի 10 օրերի առաջին գիշերն է, որ արթնացել ենք առանց օդային տագնապի ազդանշանի, սակայն այսօր ժամը 17:00-ի շրջանակներում հակառակորդը սկսեց կրկին ինտենսիվ հրետակոծել Արցախի մայրաքաղաքը։ Ստեփանակերտի կենտրոնում 4 կասետային արկ է պայթել։ Այժմ ամենածանրի մեր կորուսների մասին։ Պաշտպանության բանակն այսօր հրապարակել է զոհված ևս 21 զինծառայողի տվյալներ։ Հայկական կողմի զոհերը ընդհանուր հասել են 240-ի։ Հավերժպարտ մեր հերոսներին և խոնարհումս նրանց ընտանիքներին։ Քաղաքացիական բնակչության շրջանում դժվարացների մասին նոր տվյալներ չկան, նշեմ, որ այս պահին եղած տվյալներով անցած 10 օրերի ընթացքում Արցախում զոհվել է 19, վիրավորվել 80 քաղաքացիական անձ, վնասվել է մոտ 2700 գույք ու ենթակառուցվածք։ Ցավալի է, բայց փաստ, որ հակառակորդի կողմից խաղաղ բնակչության թիրախավորումն ընդանում է միջազգային հանրության գրեթե բացարձակ անտարբեր հայացքի ներքո։ Արդեն 10 օր է արտերկրից հնչում են հավասարության նշան դնող հերթապա հայտարարություններ, որոնք որևէ կերպ չեն բխում հակամարտության խաղաղ կարգավորման նպատակից։ Փաստացի հայը թե սահմանին, թե թիկունքում միայնակ է դիմակայում թուրք-ադրբեջանական վարսկանների կողմից իրականացվող խաղաբեկչական գործողություններին, իսկ այս օրերին կատարվողի մասին աշխարհին տեղեկացնելու ու պատշաճ գնահատականներ ստանալու գործում մեծ անելիք ունի քաղաքական ղեկավարությունը, իդեմս արտաքին գործերի նախարարության, խորհրդարանական ուժերի, Սփյուռքի հանձնակատարի։ Պետք է արձանագրել, որ ի տարբերություն ռազմաճակատի, որտեղ մեր բանակը հաջող կերպով շարունակում է կատարել իր առջև դրված առաջադրանքը, դիվանագիտական ճակատում այս օրերին տարվող աշխատանքներում նկատվող խնդիրները շուտ ապույտ լուծում են պահանջում։ Հայտնի ճշմարտություն կա, թնդանոթները լռում են, երբ աշխատում է դիվանագիտությունը։ Մեր բանակը բազմիցս ապացուցել է, որ լավագույնը ստիրապետում է թնդանոթների բանեցման տեխնիկային, այժմ հերթը դիվանագետներինն է, և վերջում կարևոր միջազգային իրադարձությունների մասին։ Մարդու իրավունքների եվրոպական դատարանը բավարարել է Հայաստանի կառավարության պահանջը և միջանկյալ միջոց կիրառել, կոչ անելով բոլոր ուղղակի կամ անուղղակի ներգրաված բոլոր երկրներին, այդ թվում Թուրքիային, զերծ մնալ քաղաքացիական բնակչության կոնվենցիայով պաշտպանվող իրավունքները խախտելուց։ Ռուսաստանի Դաշնության արտաքին հետախուզության ծառայության տնօրեն Սերգեյ Նարգիշկինն այսօր հայտարարել է, որ միջազգային ահաբեկչական խմբավորումների 1000 գրոհայիններ են ներգրաված հակամարտության գոտում։ Նա նշել է, ռուսական կողմն անհանգստացած է, որ Անդրկովկասը կարող է դառնալ միջազգային ահաբեկչական կազմակերպությունների նոր հավաքատեղի, որտեղից գրոհայինները հետագայում կարող են ներթափանցել Ադրբեջանին և Հայաստանին հարող պետություններ, ներառյալ Ռուսաստան։ Փաստացի ևս մեկ անգամ հաստատվեց մեր այն ընդդումը, որ Թուրքիան Հայաստանի և Արցախի դեմ սանձազերծված պատերազմում ներգրավել է վարսկան ահաբեկիչների, որոնք հետագայում լուրջ սպառնալիք են դառնալու ողջ տարածաշրջանի համար։ Նարիշկինը նաև ընդգծել է, որ Ռուսաստանի համար անընդունելի է նոր պատերազմը Ղարաբաղում, Մոսկվան անտարբեր չէ, որ այստեղ զոհվում են բարեկամ ժողովրդների ներկայացուցիչներ։ Օրվա ուշագրավ իրադարձությունները այսքանն էին, մաղթում ենք բոլորիդ խաղաղ գիշեր, կհանդիպենք։